Բարեցույն, սիրելիներս, նոր վլոգ եմ բացում, նորից միանում եմ ձեզ։ Ինչ հարեցինք, երեկ տեղադրեցի նոր վլոգը ու ասեցի, որ պետք է գնանք ռեստորան, անկեղծ չգիտեինք ուր ենք գնում, ինչ ենք անում, այսպես անակնկալ մեզ հրավիրել էին ու ոչ մեկ չգիտեին, թե ուր ենք գնում։ Չեմ ասի ուր են գնացել, անունը չեմ ասի, բայց երևի թե իմ կյանքում առաջին անգամ մարոլին այդքան թանկ գին ենք վճարել։ Լավ ծիծաղեցինք, լավ ուրախացանք, հարցը այն չէր, որ գնացել ենք այսպես հատուկ ուտել խմելու, ուղղակի հավաքվել էինք, քանի որ վաղուց իրար չէինք տեսել, հավաքվել էինք զրուցելու, ծիծաղելու, լավ օր անցկացնելու, դե բնականաբար, եթե գնում ես մի տեղ ինչ-որ մի բան օրդ անցկացնելու, հա, պետք է անպայման ինչ-որ մի բան պատվիրես, պարզվեց այդտեղ միայն խոտեր են ուտում, microgreens, այսպիսի ուրեմն բաներ էին, բայց այդ microgreens-ները ես կասեի, որ երևի մեկ, երկու սենց ճյուղ էին գցել ռուկոլայի ու մարոլի հետ, մարոլի վրա կար երեք հատ փոքրիկ չերի լոլիկ, երեք հատ բրուսկետա, հայկական մեր հացից պատրաստած, և դա աստղաբաշխական թվեր էր, այդ մարոլից մեր սառնարանում ճիշտ ասած, ես չգիտեի, որ դա այդքան թանկ արժի, մի խոսքով, ինչ որ այր, օրը շատ լավ անցավ, ուղղակի այնտեղ նկարելու բացարձակ հարմարություն չկար, որ ես նկարեի ձեզ համար, շատ նեղ էր, շատ այսպես, հա, ու շատ մարդիկ էլ կային, սեղանները լիքն էին, մի տեսակ հարմար չէր ինձ նկարելը, ու շատ այսպես մոտ-մոտ էինք նստած, հա, դրա համար էլ չնկարեցի, ուզում էի մուտքը նկարել, բայց մուտքն էլ այդքան հետաքրքիր չէր, այդ տեղի անունը դրել ենք, հրավիրենք ինչ-որ մեկին գնանք մարոլ ուտելու, մի խոսքով, բայց օրները շատ լավ անցավ, եկանք տուն բավական ուշեր, այսօր առավոտյան արթնացա իմ տնային ու գործերս արեցի, շարունակեցի, և ինչպես որ ձեզ խոստացել էի, պետք է անեմ հոմտուր, կանեմ հոմտուրը, անկեղծ ես այդքան չեմ սիրում բնակարանս, նկարել եմ ես մի անգամ, բայց քանի որ մի քանի հոգի էին խնդրել, չեմ մերժի իհարկե իմ հետևորդներին, ասեմ, որ էկրանից այն կողմ ես զգում եմ ձեր ջերմությունը, զգում եմ ձեր հարգանքի իմ նկատմամբ, ես ինձ շատ ջերմացած եմ զգում, շնորհակալ եմ բոլորիցդ ջերմ խոսքերի, կարծիքների, առաջարկների համար, շատ շնորհակալ եմ, որ միանում եք ինձ, ես էլի եմ ասում, հավանաբար իմ ալիք գալիս են այն մարդիկ, ովքեր մտահոգված են հայրենիքով, հայգրականությամբ, մշակույթով, այս ամենի պահպանմամբ, ես նոր տարուց հետո անպայման կտեղադրեմ մի նոր նյութ, այն հետաքրքիր նյութ է լինելու, գուցե շատերի համար այն մի քիչ այսպես ասած խորհրդավոր կլինի, բայց կարծում եմ, որ ժամանակը եկել է, ժամանակն է արդեն խոսելու այս մասին, բարձրաձայնելու, որովհետև ոչ միայն ես եմ այս մասին բարձրաձայնում, այս մասին բարձրաձայնում են արդեն շատ հայագետներ, ոչ միայն մեր հայրենակիցները, այլև դրսի հայագետները, օտարերկրացի, այս մասին խոսում են արդեն անգլիացիները, իհարկե չեն նշում հայերի գործոնն այստեղ, կարևորագույն գործոնը այս հարցի շուրջ, բայց փաստը մնում է փաստ և ակնհայտ է և այն թաքցնել այլևս անհնար է, ես այդ մասին կխոսեմ նոր տարուց հետո, սա մի քիչ փոքրիկ էսպես ինտրիգա, որպեսզի դուք պատրաստ լինեք, խոսելու ենք հոգևորից, խոսելու ենք կրոնից, շատ նոր բացահայտումներ կլինեն ձեզ համար, ոմանք կզարմանան, ոմանք չեն զարմանա, բայց սա այն իրականությունն է, ինչ մեր արարման օրից Աստված տվել է մեզ և մենք այն դարերի ընթացքում կորցրել ենք։
Դե ինչ, եթե ես այս թեմայով խոսեմ, շատ եմ խոսելու, հիմա պտտեմ և անցնեմ իմ հոմ տուրին։ Եվ այսպես, սկսում ենք նախասրահից, սա մեր նախասրահն է, մուտքի դուռը, ահա, ես սա արդեն նկարել եմ, այնտեղ պետք է լինի կախիչ, որը դեռ չկա, անպայման լինելու է կոշիկների դարակով, պարզապես ինքը տեղը նեղ է, այդ նույն չափի պահարան չենք կարողանում գնել իր շարունակությունը, պետք է պատվիրենք։ Այն էլ ես եմ, ողջույն բոլորին, նորից, սա մեր նախասրահն է, տեսեք, սա այսպես, ես մի անգամ արդեն, մի անգամ չէ, բազմիցս նկարել եմ մեր նախասրահը, այստեղ մեր լոգարանն է, այսպես, բավականին մեծ լոգարան է, այստեղ էլ պետք է լինի պահարան անպայման, այս անկյունում, որպիսի էր գետնի դրվածները գնան պահարան, սա մեր լոգարանն է այսպես, և ուրեմն թեքվում ենք դեպի հյուրասենյակ, սա մեր հյուրասենյակն է, ձևավորումը արել եմ ես, իմ այսպես մտահաղացումներն է այս ամենը, և պաստարները, և մոլդինգները, մի քիչ անգլիական, մի քիչ ժամանակակից շունչ է, ոգի եմ տվել իմ բնակարանին, բնակարանս օրհնված է, սա իմ մեծագույն սերն է իմ ընտանիքից հետո, իմ տան մեջ եղող, գիտեք, դե այս հրաշքիս արդեն ծանոթ եք, ունենք ուրեմն պատշկամբ դուրս եկող դուրտեպ ուրեմ հյուրասենյակից, սա իմ վարագույրներն են, որոնք էլի ես մեծ սիրով և համադրել եմ պաստարի գույների հետ, այսպես չգիտեմ կերևա, թե ոչ սա պաստարի գույները, հետո այսպես գալիս ենք, այսպես համադրել եմ, սա այսպես, հիմա, մի հատ էլ այսպես ձեզ համար, այսպես նկարը, դուք տեսեք ընդհանուր, սա էլ այսպես սիրելին էլ սպասիք, սվարը, իսկ զբան է բնակարանը եղել է երկու սենյակ, ես արդեն ասել եմ, այս նախագիծը թերևս մեր շենքում միակն է, որ այսպիսին է, իմ մտահաղացմամբ, այստեղ պետք է պատ լիներ, մի խոսքով ես սրա մանրամասները ունեմ իմ առաջին վլոգների մեջ, կոչվում է շինարարական էթիկա, կարող եք նայել, ենտեղ մանրամասն ավելի կա, ուրեմն սա մի ամբողջությամբ ննջարաներ, 18 քառակուսի, բնականաբար եթե տանը ունես արդեն երեխա և հասունացող, որը պետք է պատրաստվի ընդունելության և այլն, իրեն իր անկյուններ պետք, և մենք որոշեցինք մեր սենյակը կիսել, սա մեր ննջարանն է, այսպես վարագույրները էլի համադրել եմ ննջարանի պաստարների և մահճակալի գույնի հետ, այսպես հա, այստեղ մի բան ունեի, որ ձեզ ուզում էի ցույց տալ, հիշում եք, որ ասում էի ամուսինս ինձ նվերներ է գնել, խոսքս այս նվերների մասին էր, ուրեմն սա օրիգինալ Շանելի խնամքն է, գիշերային խնամքն է, իհարկե ես արդեն նրանք օգտագործում եմ, տեսեք, այստեղ ունի իր բահիկը, այսպիսի, այստեղ իր անձնագիրն է, այսպես ինքը ուլտրաձգող էֆեկտ ունի և արտադրվում է միմիայն Շանելի խանութների վաճարքի, այսինքն բրենդային խանութներում վաճարելու համար, չգիտեմ ինչպես և որտեղից է պատվիրել, ոնց է հայթայթել, ինձ չի ասում, հավանաբար դրսից է պատվիրել, ես վստահ եմ, այսպես, և ուրեմն դրա այսպիսի ուրեմ տարբերակը կա, էլի տեսեք ինքը հատուկ անգլերեն կարդացողների համար եմ պահում, որ ինքը արտադրվում է Շանելի խանութների
համար միայն, այնտեղ վաճառելու համար։ Ուրեմն սա էլ ինչ է, սա էլ եմ օգտագործել արդեն, բացել եմ, սա մեռած մաշկը, ուրեմն խնամելու, ուրեմն մի փոքրիկ կսում եք դեմքին կամ ձեռքին, տրորում եք և մեռած մաշկը դուրս է գալիս։ Սա էլ շատ լավ բանը և ասեմ, որ բավական արդեն էֆեկտը ես զգում եմ։ Սրանք էր ամուսինս ինձ նվիրել և չէր հասցրել փաթեթավորել, ոչինչ, է սա հետո կտեղավորեմ։ Այսպես է իմ ամուսնու անկյունն է, իր աշխատասեղանն է, որտեղ ինքը աշխատում է, բայց հիմնականում այստեղ է աշխատում, որտեղ այնտեղ մեկուսացած է։ Սա այսպես, հիմա անցնեմ տղայի սենյակ, հետո կգնանք խոհանոց, հիմա տեսնեմ տղասենյակը իր փակ է պահում, էր կարելի է կոմոդ, հա էր, դու շատ գեղեցիկ սենյակումը ձևավորում ունես, հետո կդնես հա ընթացքում, որ քեզ խնդրեմ, ես քեզ չեմ նկարում, բայց դու հետո ընթացքում քո սենյակի ձևավորումը դիր, լավ, արի, չեմ նկարում ես քեզ, անցի-անցի չեմ նկարում քեզ, մեր տանը նկարվել չեն սիրում, սա իմ տղայի սենյակն է, ձևավորումը էլի իմ, ուրեմն, մտահղացումն է, քանի որ ինքը չուներ պատուհան, ես ստեղծեցի իր համար այսպիսի ֆոտոպաստար, այսպիսի ֆոտոպատուհան, որպիսի սենյակը դատարկ չլինի, նայում է պատուհանից դուրս, նայում եք դեպի Մանհեթեն, և ուրեմն այսպիսի նեղ պատուհան ենք բացել, որպիսի օդի խնդիր չլինի, մեզ թույլ չեն տալիս բացել, ու տղայի սենյակը ձևավորել ենք տարատեսակ, սա էլ իմ մտահղացումն է, այս լույսերը, սա իր պարագաներն է, տեսեք, տղաս էս ճապոնական, հա էրիկ ճապոնական են, հա ճապոնական անիմեների մեծ սիրահար է, ես էլ իր հետ դիտում եմ, այստեղ մեր գրքերն են, սրանք ամուսինս է բերում Անգլիայից մեզ այս գրքերը, շատ եմ սիրում, այստեղ սա շատ հետաքրքիր գիրք է, 8000 ուրեմն նորարարության մասին, հա, 8000, ճիշտ եմ ասում Էրիկ, ինչ, դե բարձր ասակ, դեմքը չեն տեսնում, ահա, սա էլ մեծ գիրք է էլի, նորություններ, ինչ են ասում էլի, նորարարությունների, նոր գիտությունների և այլը և այլան, սա բերել եմ Սինգապուրից, Չայնաթաունից եմ գնել, նա Պիզայից է ամուսինս բերել, մի խոսքով, այսպես սա ևս մեր ընտանիքի սերերից է, իմ և ամուսնուս, մենք շատ ենք սիրում այսպիսի խաղալիքներ, թիյուի խաղալիքները շատ-շատ ենք սիրում, դե բնականաբար Նարեկը պետք է ներկալիներ սենյակում և ուրեմն ընտեղ վերևում, չգիտեմ ինչ գցեցի ես, հա դանակներ, ընտեղ տեսնում եք անգլիական ավտոբուսը, սա անիմեի հերոսն է, տանջերոն է, ճիշտ եմ ասում, տանջերոն, այո, որովհետև ես էլ եմ նայում, շատ հետաքրքիր անիմե է, սա այսպես, սիրելներս, Էրիկ ջան, որ խնդրեմ սենյակոտ լույսերը կփոխես, հա լույսերը, հիմա ես այսպես շրջեմ, հիմա ինքը սենյակի լույսերը կփոխի, կտեսնեք ինչ հետաքրքիր, ահա, այսպիսի ուրեմն հետաքրքիր լուծում եմ տվել սենյակին, այստեղ ճահ չկա, ահա, սա էլ էսպես, այլ գրասեղանն է, շատ հարմար է, շատ ֆունկցիոնալ է, ինքը ամբողջական մի էսպես հավաքածու է, և իր փոքրիկ պահարանը, որտեղ ինքը պահում է իր առօրյա, իր ամենօրյա հագուստները, սա էսպես, հա, ուրեմն այստեղ ուզում էի ցույց տալ ջահերս, այս ջահերը ես անցքեր չեմ արել, երկար էի փնտրում, թե ինչպես կարելի է առանց պատը ծակելու, գտնել այնպիսի մի, ինչ են ասում, լամպը չկային, մի խոսքով լամպը չկա, որը կվարվի
մարդկոցով եւ պարզվեց, որ կա։ Ես արդեն ինքս էի մտածում ստեղծել նման մի բան։ Ու պարզվեց, որ չէ, վաճառքում կա, ուրեմն այդ լամպուչկան այ հեն է, այնտեղ տեսեք միջանցքում վառվում է մեծ, ահա, դա դնում եք ուրեմն, այսպես իրեն վառում եք, դնում եք զարյատկայի լիցքավորման, հետո դնում եք սրա վրա, ինքը 5 ժամ պահում է, եթե տանը լույս չկա, սրանք միացնում ես, իրենք լույս են տալիս առանց հոսանքի։ Անցնենք խոհանոց, տեսնեմ ինչ կա խոհանոցում, ամուսինս այստեղ սուրճ է պատրաստում իր համար։ Լավ, իրեն չեմ նկարի, հա Վահան ջան, քեզ չեմ նկարի, լավ դուրս եկա։ Մի իմ ընտանիքում չեն սիրում անկեղծ ասած նկարվել, դե որ չեն սիրում, ես էլ չեմ բան նկարի։ Տեսեք, այստեղ էլի ես էթիկայի մեջ խոսել եմ այս մասին, այստեղ մեր վինտիլյացիոնն է շախտանա, որը չպետք է լիներ, մի ոպե տեսնեմ ֆոկուսից ընկավ, ահա, որը չպետք է լիներ, այստեղ պետք է հավաքվի պահարան նորից, ահա, սա էլ մեր խոհանոցն է, այսպես, ընտրեմ, այնտեղ իմ հնդկահավն է հալվում նոր տարվա, սա էլ մեր խոհանոցը, սիրելիներս, իդեպ ասեմ, որ այս ֆիրմայից չոք տվեք, ես պանդեմիայի ժամանակ իրենք շատ այսպես գեղեցիկ, ինչ են ասում, գովազդ էին անում, ես գայթակղվեցի այդ գովազդով, շկաֆի միջալուց պահարանները երկու գույն են, ներքևում մոխրագույն է, վերևում ավելի նյուդվի, հա բեժ, շատ ինքը վատ ֆիրմա է, արդեն մոտավորապես 1 տարի, տեսեք նույնիսկ վերևում իրենք չեն տեղադրել, ուղակի այսպես հարկանեցրել են, ոչ ամրացրել են, ոչ մի բան, զանգահարում ենք կամ չեն պատասխանում, ամուսինս գնաց ֆիրմա, ֆիրման կոչվում է Կաստելո, այնտեղից ոչինչ չպատվիրեք, վերցնում են ահա որ թանկ գումարներ, բայց աշխատանքը թողնում են կիսատ։ Այստեղ իմ ախպերի տոպրակն է, բայց այստեղ ուզում եմ ցույց տամ, որ բավականին մեծ տեղ, տեսեք, այստեղ կարող էր լինել պահարան, բայց բավական մեծ տեղ ինքը խնայել է, չգիտես ինչի է ինքը խնայել, սա շատ մեծ դարակ կլիներ, իսկ այստեղ հիմա մենք ունենք շատ նեղ փոքրիկ դարակ, դրա համար էլ ես ասում եմ, թվում է թե տարողունակ է, բայց տարողունակ չէ, եւ մենք ունենք տեղի խնդիր այստեղ, այնտեղ ես ուզում էի փակ դուռ անել, ինքը չկարողացավ սարքել, ինչ որ հեքիաթ հորինեց, միայն այդ դրան համար 600 000 գումար էր ուզում, մի խոսքով մի հատ այսպես բան խառնաշփոթ ֆիրմա է, չգիտեմ, չսիրեցի։ Եվ ուրեմն խոհանոցից էլ ունենք դեպի պատշգամբ, պատշգամբ արդեն բազմիցս նկարել եմ, մի խոսքով, սա էր սիրելիներս, սա էլ մեր հոմ տուրը, այնպես որ բավականին ինքը մեծ է, ես գոհ եմ, Փառքաստծո, տա Աստված, որ բոլորն էլ ունենան այսպիսի հնարավորություններ, իհարկե բնակարանը մենք ձեռք ենք բերել ոչ կանխիկ, այլ այդ ինչ են ասում, հիպոտեկով, հիպոտեկով, մի խոսքով, սա էլ էսպես, հիմա շրջեմ իմ կողմ, տեսնեմ ինչի մասն ենք զրուցում, սա էլ էսպես, սիրելիներս, ուզում է ասել, այս սրանք են ուզում ձեզ ցույց տալ, ուրեմն սա բացել եմ, ես մեր չքնաղագույն աղջնակին բացեցի, փորձեցի առանձնապես, փորձել եմ, բայց այդպես, որ ասեմ, շատ հավվել եմ, վաստորգի մեջ եմ, չէ, սովորական մյուսլի էր և չարժե 3000-ից ավել իրեն գումար տալ, հիմա նորից իդեպ պարմայում ձեղջեր են իրենց վրա, առողջարար են, հա, շատ առողջարար են, այստեղ վարսակի փաթիլներն են, եւ այն ասել, որ Քայենյան պղպեղը առհասարակ չի զգացվում, դարչինը չի զգացվում, միայն մեջ այսպես մանր կարմիր ելակի հատիկներ կան, սպասեք բացեմ ձեզ ցույց տամ, ելակի հատիկներ կան, որ մի փոքր դրանք ինչ-որ այսպես թթվաշություն ունեն հետաքրքիր, բայց այնքան փոքրիկ են, պետք է միկրոսկոպով
գտնես իրան 5 րոպե, այսօր թարսի պես մետեր եկան, սպասիք հիմա ձեզ ցույց տամ, մի րոպե, ոնց ցույց տամ, որտեղ չէ, պետք է թեքեմ, լավ, սպասեք թեքեմ, նոր ցույց տամ, տեսեք, ընդամենը սա է, ուրեմն այդ չիլին քայենյան պղպեղը չկա, սա ելակներն են, ուրեմն մատս հեսա, չեմ տեսնում կամերայով, դժվար է, սա ելակներն են, սա շոկոլադն է, ընկույզը չեմ տեսնում մեջը, երևի թե քերել են, հա, չի երևում, չգիտեմ, ընկույզը չեմ տեսնում, չեմ գտել մեջը, վարսակի լիքը փաթիլ եմ գտել, որ իր վրա կա, չգիտեմ, սա վարսակի փաթիլ է, թե խուրմա է, դուք նայեք, սա ինչ է, հա, գետնանուշ է, հա, կարծես թե գետնանուշ լինի, ահա, տեսեք, սա է, մի խոսքով եսպես, որ ճող-ճող նկարում են, չի համապատասխանում, մենք էլ գնում ու թանգ ու գրակ տալիս ենք, իհարկե ես թանգ չեմ առնում, էսպես սիրելիներես, պատրաստվում ենք արդեն ամանորին, մի քիչ թեթև նշելու, այս տարի ծնողներս մեր տանը կանցկացնեն, միասին ենք նշելու, կգան մեր տանը կգիշերեն, հետո առավոտյան արդեն կգնան, հետո երևի չգիտեմ ինչ կանենք դրանից հետո, հարազատների երևի տները կգնանք, սա էլ մի առիթ է, հարազատների հետ հանդիպելու, իրար տեսնելու, չգիտեմ, ճիշտ է, հիմա է Skype-ի պատճառով, Skype, ճիշտ եմ, չէ, Messenger-ի պատճառով, Skype-ի ես գնացի շատ հեռու, Messenger-ի պատճառով ոչ մեկ չի կարողանում իրար տուն գնալ, բավարարվում ենք դրանով, տեսախցիկով իրար տեսանք, բավարարվում ենք, էլ չեն գնում իրար տուն, բայց ես պետք է ասեմ, որ մարդկային շփումը շատ կարևոր է, և սա էլ մեր դիտավորություն է, ես համացանցը, իհարկե համացանցն ունի իր օգտակար և հիանալի կողմերը, զարգանալու, առաջ գնալու, տեղը գտնելու, կողմնորոշվելու շատ հարցերում, բայց մարդկային շփումից ցավոք սրտի զրկում է այս համակարգիչը, ինտերնետը, պարզապես մենք պետք է իմանանք ով ենք մենք, ես դրան անպայման կանդրադառնամ, սիրելիներս, այս ամենը ես ոչ միայն ուսումնասիրում եմ, ոչ միայն զբաղվում եմ սրանով, այլ հայագիտությունը և հայ առհասարակիր տեսակով, երևի թե ինձ համար ամենա կարևոր և մտահոգիչ իմ կյանքի նպատակն է հասկանալու համար, ով ենք մենք, բարեբախտաբար ես գիտեմ, ով ենք մենք, և ես ուզում եմ, որ դուք էլ իմանաք, թե ով եք դուք, և ինչ են անում հիմա մեզ հետ, և ինչ է կատարվում, և ինչ պետք է անենք մենք, որպիսի այդ ծուղակի մեջ, այդ որոգայթի մեջ չհայտնվենք ոչ մի դեպքում, որովհետև մենք այլևս հնարավոր է, որ շանսեր չունենանք. Իհարկե այս մասին կխոսեմ ամանորից հետո, տեսնեմ, շատ եմ ուզում գնալ մեր մոտի այս այգին, երաս այգին եմ ուզում գնալ, որի հիմա կոչվում է ձմեռային այգի, Winter Park, բայց չգիտեմ, մուտքը վճարովի է, թե վճարովի չէ, չգիտեմ, բայց գիտեմ, որ ընտեղ շատ լավ սահադաշտ կա, վերջերս եմ նայել երևանյան վլոգում, կգնամ, երևի թե տղայիս կվերցնեմ, կգնամ, եթե հասցնեմ, չեմ ուզում խոստանալ, խոստանում եմ հանկարծ չի ստացվում, հիմա գիտեք, ծանրաբեռնված ենք, ինչ օրեր են, այսպես ամեն մեկս մեր գործով, մեր տնով վազում ենք այստեղ, վազում ենք այնտեղ մի բան հասցնելու, իհարկե այդպես ճող չենք անում ամանորը, ես անցյալ տարի սա ուզում էի ձեզ հետ քննարկել, ուրեմն անցյալ տարի ես շատ հետաքրքիր հոլովակ պատրաստեցի ամանորյա,
Բայց չտեղադրեցի, չտեղադրեցի մի պատճառով, որ տեսնում է ինչպես էին մարդիկ արձագանքում, ցավոք սրտի, և ինձ համար դա զարմանալի էր, որ իմ հայը սկսել է չմտածել, հասկանում եք, երբ որ աղետ է լինում երկրում, աղետի ժամանակ մարդ պետք է սթափվի, ոչ թե կորցնի իր մտածելու ունակությունը, բավական դժվար է, չկա այդպիսի տուն, չկա այդպիսի ընտանիք, ովքեր չունենային ծառայողներ, ովքեր չունենային պատերազմում մասնակիցներ, ես ունեի 3 հարազատ, որոնք պատերազմում մասնակցում էին, ընկերուհուս տղան էր, որը նորակոչիկ էր, հորեղբորս աղջկա տղան էր, որը ևս նորակոչիկ էր, 3 ամսվա ծառայող, և մյուս քրոջս տղան էր, որը 9 ամսվա ծառայող էր, քերուս աղջկա տղան էր, մի խոսքով չկա այդպիսի տուն, և առհասարակ կապ չունի քեզ հարազատ է, թե ոչ, այդ պահին պատերազմում մասնակցող յուրաքանչյուր տղա, յուրաքանչյուր զինվոր դառնում է քոնը, քո սեփականը, քո արյունը, քո միսը, չգիտեմ, մենք բոլորս գուցե կոպիտ հնչի, բայց բոլորս այդ տղաների հետ մեռանք, բոլորս հառնեցինք, բոլորս կանգնեցինք, բոլորս մաքարեցինք, և ցավոք սրտի իմ ժողովուրդը այսպիսի իրավիճակներում շատ է եղել և կանգնել է ոտքի, կանգնել է ոտքի, գիտեք, այս ազգը առհասարակ մենք մի տեսակ ուրիշ ենք, չեմ ուզում շտապել, բայց կխոսենք այդ մասին, անպայման կանդրադառնամ, երբ որ ես խոսում եմ հայրենիքի մասին, մտքերս առաջ են ընկնում, ես սկսում եմ շտապել, բայց հիմա չեմ շտապում, կգա օրը, և նոր տարին, նոր օրը մենք խոսենք նոր մարդու մասին, մենք խոսենք նոր Հայաստանի մասին, և կգնանք դեպի նոր կյանք միասին։ Դե ինձ սիրելիներս, այսքանով երևի թե եզրափակեմ իմ վլոգը, այդպես հետաքրքիր էլ բան չկա ասելու, խոսելու այսօր, եթե օրվա մեջ, չգիտեմ, ինչ-որ հետաքրքիր մի բան լինի, կբացեմ նոր վլոգ, կշարունակեմ ու կտեղադրեմ։ Անչափ շնորհակալ եմ նորից ձեզ, որ միացել եք ինձ ձեր գեղեցիկ բարեմաղթանքների համար։ Գիտեք, դա ձեզանից էլ է, որ ես ժպտում եմ, դա ձեզանից էլ է, որ ես իմ ջերմ այս էներգիան փոխանցում եմ ձեզ, իսկ մենք աշխարհում ունենք մի բան իրար տալու, դա ժպիտն է, դա սերն է, որը մենք ժառանգել ենք Աստծուց, և պարտավոր ենք իրար փոխանցելու, մենք այլևս իրար այս աշխարհում իրարից ոչինչ չունենք վերցնելու և տալու, դա մեր սերն է, միակ բանը, և մեր ժպիտը, որ կարող ենք իրար փոխանցել։ Այնպես որ սիրում եմ բոլորիդ, մնացեք Աստծով, մնացեք միշտ լավ, եղեք առողջ, հավատացեք, մնացեք ձեր հավատքի մեջ, ամուր, կարճած Աստծուն, և մի մոռացեք, ով եք դուք, մի մոռացեք, որ դուք հայ եք, արարչի կերտվածքը, առաջին մարդատիպը, մի մոռացեք, որ դուք հզոր հայկի զավակներն եք։ Սիրում եմ բոլորիդ, մնացեք բարյավ, ձեզ հետ էր Սեդան, սիրով։